mese, që e mishum, që me luzum ishil, mëra inklusione. Asu me lëbor, që i kare li vor pisi, jere khanere masnat, që i tujqi. Qamblo janë dhe që i te move, në i, që e ta këtë kërë. Bajt, jes hamos batëm, vor, jere khanere, shat lave në kita su mire tira vën kënere. Կրկին անգամ շնորհակալություն ձեզ։ Հիշեցնեմ, որ 11 հիմնական դպրոցը նույնպես գործադուլ է հայտարարել աշակերտներով եւ աշակերտիներով միասին։ Շնորհակալ եմ, մի քիչ խնդրեմ ինչ եք այնտեղ։ Եվ ուզում եմ կոչ անել այս թավշյա անհնազանդությանը միանալ նաեւ Հրազդանի բոլոր նախակրթարանները, այսինքն մանկապարտեզները։ Ես ունեմ 3 տարեկան երեխա, որ այսօր առավոտյան ուղարկել էին մանկապարտեզ, ես դեռ քնած եմ չէ իմանում, առավոտյան ես արթնացել եմ իմանալով, թե որտեղ իմ տղան, անհապաղ ասել եմ, որ բերի տուն, եւ իմ փոքրիկը տունն է այսօր։ Ես ուզում եմ, որ բոլորդ, սիրելի ծնողներ, ովքեր որ տանում են երեխաներին մանկապարտեզ, անհնազանդության այս թավշյա հեղափոխությունը հասցնենք իր վերջակետին, որ բոլորի սրտով է, ճիշտ է։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ այսօր Զվարթնոց օդանավակայանի աշխատակիցները նույնպես միացել են այս ակցիային։ Պետական կարուսներից նաև աշխատանքը դադարեցրել է մետրոն։ Մարդիկ այսօր ոտքով էին գնում աշխատանքի։ Իհարկե են աշխատողներ, ովքեր որ ՀՀԿ են։ Բերեք մի հատ բոլորս վանկարկենք։ ՀՀԿ հերացին, ՀՀԿ հերացին, ՀՀԿ հերացին, ՀՀԿ
ուզում եմ նաև բոլորս, իդեպ ասեմ բարեկամներ, մենք որ քաղաքապետարանի դիմացը կանգնած ենք, ուրեմն քաղաքապետարանի աշխատակիցը տնտեսական զարգացման բաժնի պատասխանատուն Գագիկ Հարությունյանը միացել է մեզ! Բոլորին կոչ ենք անում քաղաքապետարանի աշխատակիցներ, ես ժողովրդին միացեք, դուք ժողովրդի մի մասնիկն եք, ամոթա, բոլորս վանկարկենք, միացում, շնորհակալ եմ, և ես ուզում եմ խոսքը այս պահին տրամադրել մեր Գագիկ Հարությունյանի, խնդրեմ։ Ողջույն իրադարձիներ, հաղթանակը ապահոված է, կարող եք հանգիստ լինել, բայց պայքարը պետք է շարունակել մինչև վերջ, մնացել է, ինչպես կրկնեց մեր Սասուն Միքայելյանը, մի զարկ է մնացել տոտան գահին, որ խորտակվի նա հիմնային, հաղթանակ, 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 հարգելի ռազմանցիներ, այսօր մեր ռազման համայքը իր աշտակիցներով մի տեսակ ոնց որ շավարները կպել աթոռներին, ես առաջարկում եմ իմին կոլեգաներ, նաև մարզպետարանի աշտակիցներ, աթոռներով եկեք, ոչինչ, աթոռները մի ձևով կփոկենք մենք, հաղթանակ, հաղթանակ, ցանկացած հաջողություն, հարգելի ռազմանցիներ, ցանկացած հաջողություն միասնության մեջ է, եթե մենք միասին ենք, մեզ էջ Ամերիկան էլ չի կարող հաղթարել, կեց է մեր ժողովուրդը, կեց է Հայաստանը, կեց է Հայաստանը, հաղթանակ, միացում, միացում, կեց եք ձեր ցավը տանեմ, շնորհակալ ենք, ծափար ենք Հարությունյանին, որ այս քայլին գնացելա, ինքը իր քայլը արել է այսպես, քայլ արեք, մերժեք ՀՀԿ-ին, ուրեմն եթե իհարկե ես ուզում եմ խոսքս ասել այն մանկավարժներին, ովքեր որ աշխատում են պետական կառույցներում և ուզում են իրենց խոսքը հնչեցնել, ունեցեք այդ ազատ խոսքի իրավունքը, բարեկամներ, համեցեք այստեղ և վստահորեն խոսեք ձեր ազատության ու արդարության համար! Եվ ես ասեմ ավելին, որ երեկոյան Հրազդան քաղաքի, այստեղ կենտրոնական հրապարակից մեքենաներով, իհարկե մեր տաքսու վարորդներին նույնպես կհորդորենք, որ միանալ երեկոյան ավտոշքերթին ամբողջ Հրազդան քաղաքով մեկ! Այստեղից շարժվելու ենք դեպի Հրազդան քաղաք, Կոչորի թաղամասից գալու ենք, իհարկե մեր բարբարով ասենք, աղբարեյով գանք կենտրոն, կենտրոնից գնանք միկրո, հորդորս բոլորին, որ միանան սրան, էլ տեղ չունի ՀՀԿ-ն գնալու, որտեղ պետք է գնա, ենքան ուրախ եմ, որ բոլորի դեմքերին ժպիտ եմ տեսնում, որովհետև դուք հաղթանակած եք, այն իշխանությունները չակերտավոր իհարկե, որոնք իրենց դեռ համարում են իշխանություն, պատկերացրեք, որ իրանք իշխանություն են, իրանք իրենց համար, մեզ համար նրանք այլևս չկան, մեզ համար կա նոր իշխանություն, կա ժողովրդի ընտրած ու առաջարկած թեկնածու, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, ինձ հետ համաձայն կլինեք բոլորը,
ես վերջին տարիներին չեմ հիշում, թե այդքան երկար երբեմ հեռուստացույցի առաջ նստել, այդքան լարված եղել ու բոլորիդ մոտ էլ կարծում եմ, թե այդ նույնն է։ Բոլորս երեք լարված հետևում էինք բոլոր իրադարձություններին, ինչ որ կատարվում էր ազգային ժողովում, բոլոր քննարկումներին, բոլոր ելույթներին։ Ուրեմն մի բան ասեմ, այս երկար տարիների ընթացքում այդ բոլոր հայկականները, որերը այդքան լավ գեղեցիկ ճառեր էին պատրաստել, հարցադրումներ էին կատարում, բան չի, որովից է մի անգամ այդ նույն հարցերից գոնե մեկը իրենց սիրելի նախագահին կամ վերջերս արդեն հրաժարական տված վարչապետին չտվեցին։ Ինչի՞։ Իմ կարծիքով այս մասից կամ այս մասից ծուխ դուս կգար։ Ես կոչ եմ անում որպես հայ, կոչ եմ անում որպես հրազդանցի, սիրելի հրազդանցիներ, այս ոգևորությունը, այս աշխուժությունը, որ հիմա կա, թող դա պահպանվի, թող կրկնապատկվի ու տասնապատկվի, ու կոչ եմ անում բոլորին, ովքեր դեռևս տանը նստած են, դուրս գան փողոց, միանան մեզ, միանան այս երիտասարդներին, ում համար պիտի ապագա կառուցվի, ու համոզված եմ շատ լավ, շատ գեղեցիկ ու գունագեղ ապագա պետք է կառուցվի։ Այնպես որ ժողովուրդ ջան, հաղթել ենք հաղթական տրամադրությունը, չի կոտրվում ու պահպանվում է հաղթանակ, հաղթանակ, համոզված լինել այսօր այս հանրահավաքին, որ դպրոցներն են միացել, 4-րդ հիմնական դպրոցը այստեղ է, առաջին դպրոցը այստեղ է, առաջին դպրոցը այստեղ չէ, երկրորդ դպրոցը այստեղ է, ապովյացին, բարեկամներ, ապովյացիներն են եկել այստեղ, եմ մեկ չմոռանանք, որ Հրազդան քաղաքը Կոտայքի մարզի մարզկենտրոնն է, եվ իդեմս այն քաղաքների, որ Կոտայքի մարզի շրջանակների մեջ են գրկված, այդ թվում Աբովյան քաղաքի բնակիչները, Չարենցավան քաղաքի բնակիչները, Նոր Հաջն, Եղվարդ, բոլորը թող միանան այստեղ, եթե իրենց քաղաքներում դա մի քիչ թույլ է, թող միանան այստեղ, որ մենք դառնանք շատ հզոր։ Եվ ես ուզում եմ իմանալ, այստեղ են 8-րդ դպրոցի աշակերտներն իրենց կոլեկցիի հետ, 13-րդ դպրոց, 14-րդ դպրոց, 6-րդ դպրոց, 5-րդ դպրոց, 9-րդ դպրոց այստեղ է, 12-րդ դպրոց, 11-րդ դպրոց, 11-րդ դպրոցն այստեղ է իր կոլեկտիվի ուսուցիչների հետ միասին, խոնարհումը ձեզ բոլորին, հրազդանցիներ, հայեր, բոլորս բերեք վանկարկենք, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, եվ մենք չենք մոռանում, որ երեք ընտրության ընթացքում ազգային ժողովի երեք չէ, իհարկե դրանից մի քանի ժամանակ առաջ միացել են Բարգավաճ Հայաստան կուսակցության ողջ անդամները ղեկավարությամբ Գագիկ Ծառուկյանի, բրավո, Հայ Հեղափոխական Դաշնակցության կուսակցության անդամները, բրավո, էլ չենք ասում ելքի մասին, բրավո, ՀՀԿ հեռացիր, շատ շնորհակալ եմ, բոլորս խնդրում եմ չհեռանաք, մնալ այստեղ, երաժշտությունը այս պահին կհնչի, ովքեր որ ցանկություն կունենան,
ազատ երկելու, բարելու, ուրախանալու, մի կաշկանդվեք ընդհանրապես, ազատ, արդար, Ուրեմն ժողովուրդ ջան, բազմիցս անգամներ էս արտակից հայտարարվեց, որ և պետական և մասնավոր կառույցներ գործադուլ են արել, դասադուլ են արել, միացել են մեզ։ Ճիշտ է, 2018 թիվն է, ոչ մի բանի վրա պետք չի զարմանալ, բայց մի բան կա, որ զարմացնում է ինձ, համոզված եմ նաև բոլորին։ Իրանք ինչի համար են աշխատում, ում համար են աշխատում, կոչ անենք թող միանան, սիրելի քաղաքապետարանի աշխատակիցներ, միացեք ձեր համակարգացիներին, պաշտպանեք եւ ձեր եւ նրանց իրավունքները, միացում, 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 սիրելի ռազմդանցի, ոնց է ձեր տրամադրությունը, ես ուզում եմ եւս մի քանի հայտարարություն անեմ եւ հորդորեմ, ուրեմն այս պահին Փյունիկ համայնքը, մեր Փյունիկը ձորի, Փյունիկ համայնքը հայտարարել է դպրոցում գործադուլ եւ միացել է այստեղ, այսօր այստեղ մեզ հետ են կանգնած, կեցե Փյունիկը, ուրեմն պետական սոցկայքերով ես այստեղ արդեն իմացա, որ նույնպես միացել է Չկալովկա համայնքը համայնքի ղեկավարի հետ միացին, դա շատ կարևոր է, որովհետև իմաց չեն գտնում արդեն 55+2 հոգու համար աշխատեն կամ մնան, ինչի համար, ես ուզում եմ հիշացնեմ, որ 5-րդ բլոկում աշխատող մարդիկ, ովքեր որ այսօր ինքնական գործադուլ են հայտարարել եւ չեն գնացել աշխատանքի, այնտեղից իրենց ասել են, որ մենք ձեզ դուս ենք թողելու աշխատանքից, իհարկե դա վատ է, միաց ձերքեր արեք ներքև, որ իմանան ինչի համար են գնում աշխատել, ում համար են աշխատում, ում համար են աշխատում, ոչ ձեր համար չի աշխատում, են մարդկանց համար, ովքեր որ արդարություն չեն ուզում այս երկրում լինի, արդար, անկախ, Հայաստան, մենք 90-ականների սկիզբը հազարավոր անվախ հերոսամարտիկներն իրենց գլուխը դրեցին զորասեղանին, որպեսի ազատ, ազատություն ձեռք բերի մեր երկիրը, այսօր մենք ունենք այդ ազատությունը, մենք չունենք այդ արդարությունը, դրա համար ուզում եմ բոլորս միանանք այս արդար շարժին, ուզում եմ բոլորս բացականչենք եւս մեկ անգամ, ՀՀԿ հերացիր, ուրեմն գրեսի աշխատողները, այսպես ասեմ էլի, պաշտոնական բարեր չընգրկեմ, մեր եղբայրը խնդրեմ գա միանալ մեզ, Ղարաբաղից որ եկել է, արի արի միացի մեզ, եւ հաստատե այն խոսքը, որ սահմանում դրությունը շատ նորմալ է, թող ուրիշ բաներ չխոսան եւ ուրիշ բաներ չտարածեն հասարակության մեջ, միատ ողջունի, ողջույն ձեզ Հայաստանի ժողովուրդ, այս պահի դուրսամ ես կարամ հաստատ ասեմ, որովհետև ամեն պոլկում ունեմ ընկերներ, ծանոթություն, եւ եթե այդպիսի բան լիներ, ես նույնպես տեղյակ կլինեի, սահմանում ամեն ինչ խախանդ է, մեր զինվորը միշտ աչալուրջ են եւ սահմանը պաշտպանված է, ուղղակի նրանք ուզում են այդպիսի բաներ հորդորեն, որպեսզի մեր միասնությունը քայքայե, հերացի, ՀՀԿ հերացի, Նիկո վարչապետ, Նիկո վարչապետ, Նիկո վարչապետ, Նիկո
այս պահին ես կարդացի բարի սամարացի ընկերությունը ժամանակավոր դադարեցրել է իր աշխատանքը։ Ինչու ժամանակավոր? Որովհետև ուշ թե շուտ